Մեր օրերում իշխանությունների եւ իշխանական կառույցների կողմից քայլեր են ձեռնարկվում եկեղեցու հեղինակությունը վնասելու, ինքնավարությունը սահմանափակելու եւ եկեղեցին իրենց կամքին հպատակեցնելու, ինչպես եւ քաղաքական ժամանակավոր նպատակահարմարությունների առջեւ ազգային ինքնության ընկալումը, նվիրական ու սրբազան խորհրդանիշներն ու հիշատակները ձևափոխելու։ Արդարև, եկեղեցու ինքնավարությունը ազգի բարօրության, պետության հզորացման կարևոր գրավականներից մեկն է եղել բոլոր ժամանակներում։ Ցավով ենք անդրադառնում, որ մեր Սուրբ Եկեղեցին ու հոգևորականները իշխանությունների կողմից ենթարկվում են հետապնդումների, ապօրինի եւ շինծու քրեական գործերով կալանք ու ազատության սահմանափակումներ են կիրառվել մեր մի շարք եկեղեցականների, ազգային բարերարի եւ ազգանվեր ու եկեղեցասեր այլ անձանց նկատմամբ։ Քիչ առաջ վերադարձանք անհիմն եւ հանիրավի մեղադրանքով նաեւ մեր եւ Գերագույն հոգեւոր խորհրդի անդամ երկու արքեպիսկոպոսի ու չորս եպիսկոպոսի դեմ հարուցված դատավարության առաջին նիստից, որը չկայացավ դատավորի ինքնաբացարկի հայտարարման հետևանքով։ Մենք լի ենք հավատով եւ վճռակամությամբ, սիրելիներ, պաշտպանելու մեր արդար իրավունքները, երաշխավորված ինչպես մեր պետության սահմանադրությամբ, այնպես եւ միջազգային իրավունքների հիմնարար սկզբունքներով։ Այս գիտակցությամբ եւ պատասխանատվությամբ, առ ազգն ու հայրենին սիրով մենք շարունակելու ենք մեր տերունապատվեր առաքելությունը, հակառակ բոլոր դժվարությունների եւ արգելքների, քանզի, ինչպես Սաղմոսերգուն է ասում, Աստված ապավենն ու զորությունն է մեր, եւ մեր օգնականը մեզ հասած խիստ նեղությունների մեջ։ Անտարակույս, մեր ապավինությունն Աստված է, եւ մեր ծառայությունը բարեպաշտ աշխարհասփյուռ մեր ժողովրդի եւ հարազատ երկրի համար է։ Սիրելի հավատավոր հայորդիներ, աղոթական համախմբումի այս պահին հայրական սիրով մեր գնահատանքն ենք բերում ձեզ եւ եկեղեցասեր մեր բոլոր զավակներին ի Հայաստան եւ ի Սփյուռս, ազգային ու հասարակական կազմակերպություններին, փաստաբաններին, գիտական, կրթական, մշակութային, քաղաքական գործիչներին, որոնք առկա բարդ պայմաններում հաստատակամությամբ ու նախանձախնդրությամբ զորակցում են Մայր եկեղեցուն եւ նրա ազգօգուտ առաքելությանը։ Աննկուն պիտի լինենք եւ միասնաբար համառ ու տևական ջանքեր ներդնենք, որ դադարեն անիրավությունները մեր երկրում, խտրականությունն ու անհանդուրժողականությունը, տարածում չգտնեն չարակամության ու ատելության խոսույթները։ Մենք պիտի համառ ու տևական ջանքեր ներդնենք, որպեսզի հայրենական ու ազգային մեր անդաստանը նորոգվի եղբայրսիրությամբ ու համերաշխությամբ, եւ մեր կյանքում գերակայեն ճշմարտությունը, օրինականությունն ու արդարությունը, հարգվեն եկեղեցու դարավոր կարգերն ու ավանդույթները, որ չվիրավորվեն հաւատացեալների բարեպաշտական զգացումները։ Հայրապետիս հորդորն է ամենքիդ՝ լինել սթափ եւ խոհեմ, չտրվել սադրանքների, նենգամիտ խարդավանքների, ամուր մնալ հաւատով ու սիրով եւ հույսով, քանզի Աստուած բոլոր չարամիտ դժուարութիւններից ու փորձութիւններից բարիքներ է վերհանում իր Սուրբ Եկեղեցուն եւ հաւատացեալ ժողովրդի համար։ Նեղութիւնների մէջ է նաեւ զօրանում մեր հաւատքը, դրսեւորւում հաստատուն նուիրումը Աստուծուն, հայրենիքին եւ եկեղեցուն, անխախտ հաւատարմութիւնը ազգային, հոգեւոր մեր սրբազան արժէքներին։ Արտաքին եւ ներքին սպառնալիքների հանդիման ամրապնդենք մեր ազգային միաբանութիւնը, արդիւնաւորենք մեր ընթացքը հայրենանուէր ու ազգաշահ գործերով եւ ըստ առաքեալի պատգամի զօրանանք Տիրոջով եւ նրա զօրութեան կարողութեամբ։ Հաւատում ենք, որ մեր Սուրբ Եկեղեցին Աստուծոյ ողորմութեամբ եւ մեր ժողովրդի անսակարկ նուիրումով ու սիրով պիտի յաղթահարի այս նեղութիւնները նոյնպէս եւ նոր յաջողութիւններ ամրագրի իր առաքելութեան ճանապարհին ի բարօրութիւն եւ ի պայծառութիւն համայն հայոց կեանքի։ Մեր հայեացք ուղղուած է Աստուծուն եւ մեր ջանքերը հայրենիքի շինութեանն ու մեր ժողովրդի սպասաւորութեանը։ Թող Աստուած օրհնի հայոց պետութիւնը, անվրդով ու խաղաղ պահի մեր ժողովրդին ի հայրենիս եւ ի սփիւռս, այսօր եւ միշտ եւ յաւիտեան։ Շնորհք եւ սէր եւ խաղաղութիւն Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի եղիցին ընդ ձեզ եւ ընդ ամենեսեան։ Ամէն։